Ենթարկեք մեր անձերը, քանի որ մենք ելի եմ ասում ապրում ենք այն ժամանակամիջոցը, երբ որ անհավատությունը բավականին մեծ ազդեցություն է տալիս յուրաքանչյուր հավատացյալ մարդու վրա։ Մենք ապրում ենք անհավատների շրջապատում, ցավոք սրտին անհավատությունը մի անգամ ներս է թափացում եկեղեցում, և ցավոք սրտին մի անգամ անհավատությունը ներս է թափանցում նաև մեր կյանքի մեջ, ամեն մեկիս անձնական կյանքի մեջ։ Երբ որ մենք նեղության, դժվարության և շատ ուրիշ վիճակի ժամանակ մենք բացահայտում ենք որոշ անհավատություն, բողոք, տրտունչ, Աստծո հանդեպ, որ ինչի ով Աստված այսպիսի բան, սա իրականում անհավատություն է, և սրա դեմ կռվելու համար շատ կարևոր է, որ մեր հավատքը ամեն անգամ քնության ենթարկվի, ամեն անգամ մենք մտածենք մեր կյանքի մասին, թե ինչքանով Աստծո խոսքի ազդեցությունը կա մեզ վրա։ Քանի որ մենք ապրում ենք այս աշխարհի մեջ, ունենք ֆիզիկական մարմին, մենք էլ մի այնպիսի երկրի մեջ չենք ապրում, որտեղ որ գնահատվում է մարդու աշխատանքը, շատ դժվար է, որպեսզի մենք կարողանանք ավելի շատ տրամադրել այն ժամանակը Աստծո խոսքի ուսումնասիրելու, կարդալու և աղոթքներին, բայց միևնույն ժամանակ Աստված ասում է, որ որպեսզի մեր հոգիները կարողանան ճիշտ վիճակի մեջ գտնվել, ու որ մեր հոգիները կարողանան չնվազել, հավատքի չընկնել, մենք շատ մեծ կարիք ունենք հոգևոր սնունդին, թե քարոզներ լսելուն, թե Աստծո խոսքը կարդալուն։ Սրանք երկուսն էլ անհրաժեշտ են, ու չի կարելի մեկը պոկել հանել, այ ես մենակ կկարդամ կամ ես մենակ քարոզ կլսեմ, էն էլ ա պետք, էն էլ ա պետք։ Առանձնապես մենք ապրում ենք 21-րդ դարում, երբ որ Աստծո խոսքը այնքան է տարածված, մենք ունենք մի հրաշք, չնայած այդ հրաշքի մեջ շատ կեղտոտություն կա, մի հրաշք ունենք, որն որ կոչվում է համացանց, ինտերնետ, դու գիտեք, չէ, որտեղ որ բազմաթիվ կեղտոտության հետ միասին բազմաթիվ հոգևոր գործողություններ կա, քարոզներ կա, որն որ մենք կարող ենք լսենք ու հագենանք մեր հագեցնենք մեր հոգիները, ու դա շատ կարևոր է ինչի համար, որովհետև մենք ապրելով այս անհավատ աշխարհի մեջ, հիշում եք Եբրայցոս թղթի հեղինակը ասում է, որ եղբայրներ զգույշ կացեք, որ հանկարծ անհավատության չար չի սիրտ չմտնի ձեր մեջ, և դուք չապստամվեք Աստծու դեմ։ Շատ կարևոր է հասկանալ, որ երբ որ անհավատությունը ներս է թափանցում եկեղեցում կամ մարդու մեջը, հավատացյալ մարդու մեջը, իր մեջ մի տեսակ հակառեակցիա կատարվում, և նա փոխանակ ասում փառավորի, սկսում է հակառակվել ասում, ու դա շատ շատ անգամ եղել է կյանքի մեջ, մարդու կյանքի մեջ, մեկիկն էս տեսել ենք, կարող է մեր կյանքի մեջ էլ եղել է, նորից եմ ասում, նեղություն, դժվարությունները շատ անգամ մարդուն քծում է, բայց այս օրերը, երբ որ մենք նորից վերհիշում ենք այն մեծ իրադարձությունը, որ կատարվեցավ 2000 տարի, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինքը ոչ մի մեղավորություն չունենալով, բայց միևնույն ժամանակ մարդկային մարմնի մեջ ծնվելով ու մեծանալով, ինքը մեր բոլորիս տեղը մեռավ խաչապայտի վրա, որպեսզի մենք նրա միջոցով կարողանանք հավիտենական կյանք ունենանք։ Սա խոսքեր են, որոնոր մարդը կարող է մոռանալ, բայց երբ որ մարդը տեսնում է, նա ավելի տպավորիչ է նրա համար, և դրա համար էլ նայեցեք, թե ինչպես եք լսում, հիշում եք, չէ, ամեն անգամ հիշում ենք, հիշեցնում ենք այդ բանը, որ մենք կարողանանք հասկանանք, Աստված ամենքի հետ է։ Դու գիտեք, որ այսօր աշխարհում հավատացյալ թե անհավատ Աստված ամենքի հետ է, և այն արևը, այն անձրևը, ինչել որ բոլոր այն բաները, ինչել որ մարդու օգտակար է, տալիս է Աստված և հավատացյալին, և անհավատին, և երբ որ Աստված խոսում է հավատացյալի հետ, գիտեք ամենացավը ինչ է, որ հավատացյալի պատկերացումով ինքը կարծում է, որ միայն իր կյանքի մեջ չպետի լինի մարդասպանություն, գողություն, պորնոկություն և ուրիշ շատ բաներ, սուտ խոսալը, և երբ որ չկա այդ բաները մարդու կյանքի մեջ, հավատացյալը բավարարվում է դրանով, ու ավել չի գնում, ու ինքը ավել չգնալով, իրեն հավատացյալ կոչվելով, անհավատության մեջ է գտնում, որտեղ Աստված հիշեցնում են, որ մենք այսօր կանչված ենք, որպեսզի ոչ միայն ուղղակի ինչ-որ մի բաներ չանել, որոնոր Աստված չի ուզում որ անենք, այլ անել այն, ինչ-որ Աստված ուզում է, երբ որ մենք չենք անում այն, ինչ-որ Աստված չի ուզում, ու
չենք անում նաև այն, ինչ որ Աստված ուզում է, մենք թերահավատության մեջ ենք գտնում, անհավատության մեջ։ Սա անհավատությունն է, որն ցավոք սրտին շատ-շատ մարդկանց տանում է դեպի հավիտենական կորուստ։ Մատթեոսի 5-րդ գլուխը, դուք գիտեք, այդ 5, 6, 7 գլուխները լեռան քարոզ է կոչվում, որտեղ որ բավականին մեծ քանակությամբ խրատներ կա։ Այդ խրատներից մեկը ուզում եմ կարդալ 5-րդ գլուխի 43 համարից սկսած։ Ընդունում եմ ուշադրի լսեցեք, Մատթեոս 5 գլավա 43 վերսիխան աչինայան։ Լսել եք, որ ասվեցավ, քո ընկերին սիրիր և քո թշնամին ատիր։ Այսի հին ուղտի բանն է, որ նոր մենք գիտենք հին ուղտի մեջ այդպեսի բան գրված է, բայց ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեր անիծողներին, բարի արեք ձեր ատողներին և աղոթք արեք ձեր չարչարողներին, ձեր հալածողների համար։ Ուշադրի լսեցեք, ինչի պետք է մենք այդ բանը անենք, որ որդի լինեք ձեր հորոն, որ երկնքումն է, որովհետև նա իր արեգակը ծակեցնում է չարերի և բարիների վրա և անձրև է բերում արդարների և անիրավների վրա, որովհետև մենք, հետո արդեն գնում է ուրիշ բան, Աստված նայեք վերևից, երբ որ նայում է, ինքը չի ասում, այ էսի անհավատի արտնա, էսի հավատացյալ է արտնա, արի ընդեղ ջուր էլ տամ բանը, արև էլ տամ, իսկ էս անհավատի արտը թող չորանա, այդպես բան չկա, Աստված հավասարապես տալիս է, ու մենք էլ այսօր ապրելով էս ֆիզիկական կյանքի մեջ չպետք է մեկուսանանք միայն եկեղեցով։ Գիտեք, ես շատ եմ լսել այսպես կոչված Եհովայի վկաների մոտ, երբ որ ինչ-որ մեկը կարող է ինչ-որ մեկին գործի դնել, բայց միջև անգամ այդ մեկը իրա բարեկամական կապ ունի, ինչ-որ ազգական կապ ունի, ու ինքը ասում է, ես կարող եմ քեզ գործի դնելը, բայց մինչև դու չդառնաս մեզանից մեկը, ես քեզ ոչ մի բան չեմ օգնի։ Այս ամենացավալին է, որ նոր գայթակեղեցնում է մարդկան, ոչ թե բերում է դեպի Աստված, այլ գայթակեղեցնում է։ Մենք նույն վիճակի մեջ կարող ենք լինել, եթե մեր կյանքի մեջ վատ հարևան ունես, վատ ազգակից ունես, վատ բարեկամ ունես կամ ինչ-որ մի բան, ու այդ վատի հանդեպ դու նել վատ ես, Աստված ասում է, այդպես չի կարելի անել։ Եթե դու իրականում իմ հետից ինքը արեց, ինքը ուզեցավ, ցանկացավ, ինքը ընտրեց մեզի, ու այս ամեն ինչը Աստված կատարեց այն ժամանակ, երբ որ մենք հակառակ էինք նրան, երբ որ մենք թշնամի էինք, անհավատ էինք, ու այսօր Աստված կոչ է անում, որպեսզի մենք ապրելով այս աշխարհի մեջ կարողանանք ճիշտ ընթացք ունենալ։ Նորից եմ հիշեցնում, ոչ ապաշխարությունը, ոչ էլ մկրտությունը մեզ չի կարող ապահովագրվել, եթե մեր կյանքը չի համապատասխանում Աստծո խոսքին։ Ես ապաշխարել եմ, ես մկրտվել եմ, լավ ես արել, դրանք կարևոր բաներ են, դա Աստծո պատվիրանք է, բայց երբ որ դու դրանով բավարարված ապրում ես այս ֆիզիկական կյանքի մեջ, միայն գնալ գալով եկեղեցի, քիչ առաջ եղբայրը հիշեցրեց, որ մենք այնտեղ խոսում էինք, այնտեղ այդ անձնավորությունը Ուկրաինայից եկած խոսում էր, ու ցավալի բան է, որ այսօր եկեղեցու, շատ եկեղեցու անդամները անգործակից են, գործ չեն անում, իրանք միայն գալիս են լսելու, գալիս են օգտվելու, բայց ոչ մի անգամ ինչ-որ մեկին օգտակար լինելու չեն ուզում եղնել, կամ կարծում են, որ իրանք իրանց եկեղեցին իրանց կարեքը չունի, բայց ինչպես մարդու մարմինը, դուք գիտեք, մարմինը, որտեղ որ գտնում են անդամներ ու օրգաններ, ու ոչ մի անդամ ու օրգան պարապ չի, Աստված իզուր չի ստեղծել, ու ամեն ինչը իր գործը կատարելով ամբողջ մարմինը կատարում է իր ֆունկցիան, այնպես էլ եկեղեցին պետք է լինի, ու եթե այսօր կան մարդիկ, ովքեր որ եկեղեցուն կարող են իրանց մասին այդպեսի պատկերացում ունենալ, դե ես ով եմ, որ ես հասարակ մարդ եմ, որ գալիս գնում եմ, գիտեցեք, որ Քրիստոսի համար, որն որ իմ ու քեզ համար իր կյանքը զոհեց, մենակ ինձ համար չեմ, իմ ու քեզ համար, Քրիստոսի համար շատ կարևոր ես դու թանգագին ես, դարագոյ իլի դարագայա, բայց դա ոչ թե մարդկային ձևով, որ շատ անգամ ամուսինները իրար ասում են թանգագին ես, բայց իրականում իրանք գնահատություն չունեն մեկը մեկի հանդեպ, Աստված գնահատում է մեզ շատ մեծ գնահատականով, նա գնահատեց իր որդու թափված արյունով, պատկերացրեք ինչքան մեծ գին էր տրված մեզ համար, ու մենք այսօր պետք է հիշենք մի շատ կարևոր բան,
Աստու որդի լինելը, մենք այսօր Աստու որդու մասին, Աստու որդի լինելու մասին պետք է խոսանք, որոնց ցավոք սրտին շատ-շատ մարդիկ սխալ պատկերացում ունեն, թե ինչ է նշանակում ձեզ համար կարդալ, որպեսզի մենք քննության ենթարկենք, իրականում մենք Աստու որդի ենք, թե չէ։ Որովհետև մենք կարող ենք կոչվել Աստու որդի, բայց չլինել։ Ու դրա պատճառը հենց այն է, ինչ որ այսօր այս մեկ համարի մեջ մեր եղբայր Հովանեսը իր հանրային թղթի մեջ այսպիսի խոսքեր է գրում. Առաջի Հովանու 3-րդ գլուխ, առաջի համարը, մենակ առաջի համարը կարդամ, ուտեղ բավականին մեծ հարստություն է դրված. 1 Հովանա 3-րդ գլուխ, 1-րդ ստիխ. Տեսեք, թե Հայրը ինչպիսի սեր շնորեց մեզ, որ Աստծո որդի կոչվինք. Սրա համար աշխարհը չի ճանաչում մեզ, որ նրան չճանաչեց։ Այս մի համարը, որ մեզ հնարավորություն է տալիս, ինչպես հայելի, նայելու, իրականում ես Աստծո որդի եմ, թե չէ։ Գիտեք, նորից եմ ասում, երբ որ մենք հավատացյալ մարդու մասին ենք խոսում, հավատքի մեջ գտնվող մարդու մասին, ամենալավ բանը, ինչ որ կարող է մարդը մտածի, սա նայի Աստվածաշնչի մեջ գրված այն հրեաների մասին, որոնք որ ապրում են մեզանից առաջ, որոնք որ ընտրված ազգ են, որոնք միակ ազգն էին այն ժամանակ, որոնք որ կենթանի Աստուն էին ճանաչում, ու Աստու խոսքը մեզ հիշեցնում է շատ կարևոր բան, այդ հավատացյալ ազգը, որոնք որ բավականին մեծ քանակությամբ մարդիկ էին այնտեղ գտնվում, և որոնցից համարյա բոլորը, արեք նորից եմ ասում, եթե այսօրվա քրիստոնյաների շատերը, մեծամասնությունը եկեղեցի չեն գնում, ծառայություններին չեն մասնակցում, տարի 2-3 անգամ միայն ինչ-որ մի տոնակատարություններին մասնակցում են, ու դրանից հետո իրանց համար Աստված յակա յա չկա, հրեաների մոտ մինչև առ այսօր հրեաների մոտ ժողովարան գնալը, այդ որ ասում են սինագոգա հրեաների, շատ նշանակալի է իրանց համար։ Մենք Համլետի հետ երբ գործ էինք անում, ու մի հատ ծանոթ հրեա ունեինք, ինքը գիտեք ինչ կյանքով էր ապրում, լրիվ անհավատի կյանքով, ինչ Աստված, ինչ բան, խախտում էր հրեական բոլոր օրենքները, խոզի մի սերոտում, ուրիշ բան, բայց գիտեք, այդ մարդու մեջ կար մի բան, ինքը անպայման շաբաթը մեկան, հարուստ մեկն էր, գիտեք, հարուստ մեկն էր, ոսկիներ ուներ, ընկանոր, շաբաթը մի անգամ անպայման պետք է գնար եկեղեցի, իրանց սինագոգին, չեմ կարող ես չգնամ։ Հրեայի մեջ դրված էր այդ բանը, որ նրանք պետք է գնային, լսեին և ձգտեին կատարել այն, ինչ որ Աստված ասում է, բայց նայեք Աստու խոսքի մեջ ինչ հետաքրքիր բան է ասում։ Այդ նույն Հովանես Առաքյալը, երբ որ քարոզում էր ներողություն, երբ որ ներկայացնում էր մեր Հիսուս Քրիստոսի խոսքերը, ինքը միտեղ այսպիսի բաներ է ասում, որոնք մեզ հնարավորություն են տալի մտածելու։ Հրեաները բաժանված են երկու մասի, այ հրեա ազգը, որոնք որ հավատացյալ ազգ էին, որոնք որ միակ ազգն էին, որ այն ժամանակ, մինչև անգամ Հիսուս Քրիստոսի գալու ժամանակ միայն ազգն էին, որոնք որ կենդանի Աստուն ճանաչում էին, երկու մասին էին բաժանված։ Առաջին մասը, որոնք որ ավանդական հրեաներ էին, ավանդական հրեաներ, որոնք որ պահպանում էին օրենքը, երկրորդ մասը, որոնք որ իրականում ընդունեցին Քրիստոսին։ Նայեք, հետաքրքիր բան է գրված Հովանու առաջի գլխի, Հովանի ավետարան առաջի գլուխ 10-11 համարում, մեզ շատ հայտնի համարները, Իոաննա 1-րդ գլուխ 10-ի ազիստի սկի, աշխարում էր աշխարը, և աշխարը նրանով եղավ, աշխարը նրան չճանաչեց, իրանների մեջ եկավ, և իրանները նրան չճանաչեցին։ Այս այն կատեգորիա հրեաներն են, որոնք որ Աստված հավատում էին, որոնք որ մինչև անգամ խոստումունքներ ունեին, որ պետք է Աստված Մեսիան ուղարկեր, ու երբ որ Մեսիան իրականում եկավ, նրանք չընդունեցին այդ Մեսիային, ինչի համար, որովհետև իրանք իրանց պատկերացրած հավատքը ունեին, այսինքն իրանք գտնվում են անհավատության մեջ, մինչև անգամ եթե իրենք ասում են, մենք հավատացյալ ենք, ու շատ-շատ անգամ քարոզում էին Աստծո խոսքը, մարգարեություն ունեին, օրենք ունեին, և մենք կասկած չունենք, որ ընտրված ժողովուրդ են։ Բայց նայեք ասեց, իրանների մոտ եկավ, իրանները չընդունեցին։ Նայեք երկրորդ կատեգորիա մարդիկ, որոնք որ նույնպես հրեաներ էին, բայց վերջիվերջով այդ հրեաները տեսեք ինչ վիճակի մեջ գտնվեցին, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը եկավ։ Հովանու առաջի գլուխ 12 համարը, 11-ը կարդացինք, հիմա 12 համարն եմ կարդում,
Իոաննա 1-րդ գլավա 12-րդ ստիխ։ Բայց որոնք որ նրան ընդունեցին, նայեք, սրանք չընդունեցին։ Իրանների մոտ եկավ նրան չընդունեցին։ Բայց որոնք որ նրան ընդունեցին, իշխանություն տվավ նրանց, ինչ իշխանություն Աստու որդի լինելու։ Նրանք, որ նրա անունին հավատացին։ Նայեք, հրեաները երկու կատեգորիաներն էլ հավատացյալներ էին։ Բայց Աստու խոսքը ասում է, որ նրանք, ովքեր որ Հիսուսին ընդունեցին, նրանք դառան Աստու զավակներ։ Բա մինչև այդ հրեաները ովքեր էին, որոնք որ չէին ընդունել Քրիստոսին, նրանք Աստու խոսքը ասում է, նրանք անհավատներ են։ Որովհետև հիշում եք, չէ՞, մենք դրա մասին խոսացինք, ասում է, չմտան խոստումնքի երկիրը։ Ինչի՞ չմտան, անհավատության պատճառով։ Հրեա ու անհավատ մի քիչ հակասական գաղափար է, բայց Աստու խոսքը որ ասում է, մենք տեսնում ենք, որ այսօրվա քրիստոնյությունն է բաժանված է երկու մասին։ Մի մասը, որոնք որ անվանական կամ մակերեսային քրիստոնյաներ են, որոնք որ ապրում են այս կյանքի մեջ ավանդական կյանքով, ավանդությունը պահպանելով, այս մեր հայրական ավանդությունը, այս վերջերս մեկը մեր քարոզների լսելով մի հատ կոմենտար էր գրել, բավականին տհաճ կոմենտար էր գրված, է ասում, աղանդականները աղանդություն են քարոզում, աղանդությունին հակառակ են քարոզում, այսինքն մեր լեզու ասենք, սեկտանտները սեկտանտների հակառակություն են քարոզում։ Ուր էիք դուք, ասում է, 1500 տարի առաջ, ուր էիք դուք 500 տարի առաջ մինչև անգամ, այսինքն մենք չկայինք այն ժամանակ, իրանք էին այդ հայկական առաքելական եկեղեցին, նրանք, դուք գիտեք, ինչպես ռացիները, այնպես էլ ռուսները ասում են, մեր եկեղեցին 20 դարվա եկեղեցի է, իսկ դուք ասում են, նոր-նոր սկսեցիք այդ բանը, ուր էիք դուք, բայց իրականում մենք տեսնում ենք, որ այդ մարդիկ, որոնք որ իրանց պատկերացնում են միակ ճշմարիտ քրիստոնյություն, որոնք որ ավանդության վրա են դնում իրենց հավատքը, այդ քրիստոնյաները ապրում են անհավատ կյանքով, ինչի՞ համա, գիտեք, որովհետև իրանք Աստծո խոսքին համեմատ չեն գնում, Քրիստոսին չեն ընդունել այնպես, ինչպես որ պետք է, Քրիստոսին չեն ընդունել ինչպես իրենց անձնական փրկիչ, իրանք ամեն ինչ անում են, որպեսզի իրանք գործերով փրկություն վաստակեն։ Բայց մենք գիտենք, որ Աստծո խոսքը, այսինքն այն միակ ճշմարիտ խոսքը, որն որ այս Աստվածաշունչ է կոչվում, այստեղ գրված է, որ գործերով ոչ ոք չի կարող փրկվել, ոչ ոք չի կարող փրկվել, միայն հավատքով, միայն Հիսուս Քրիստոսին ընդունելով, ինչպես իր անձնական փրկիչը, և միայն նրա արդարությունը վերցնելով, հնարավոր է փրկվելը, ուրիշ ձևով չէ, այ հրեաների մեջ էլ այդպես կար, ինչի Քրիստոսին չընդունեցին, գիտեք, երբ որ մարդը սկսում է հավատալ, մարդիկ կան, որոնք որ ընդունում են Քրիստոսին ու որոշում են, որ իրանք ապրեն Քրիստոսի ուզած կյանքով, մարդիկ կան, որ ընդունում են Քրիստոսին, շատ լավ կարող են ընդունել, հայկական թարգմանության մեջ քիչ առաջ որ մենք կարդացինք, այնտեղ գրված է, ովքեր որ կոչվում են Աստծո որդիներ, բայց թերի է գրված այդ բանը, ռուսերենում ավելի լավ է գրված, նազիվացը ի բիթ դիտմի բոժիմի, այսինքն ոչ միայն կոչվել, այլ նաև լինել, ու ցավոք ստին շատ քրիստոնյաները շատ հիանալի ձևով ուզում են, որպեսի միայն կոչվել Աստծո որդի, ո, ես Աստծո որդի եմ, ես տիեզերքի թագավորի որդի եմ, բայց երբ որ հարցը գնում է, որ ոչ միայն կոչվել, այլ լինել, այսինքն քո պրակտիկ կյանքով ապացուցել, որ իրականում դու Աստծու զավակ ես, այդ դրա մեջ մարդիկ սկսում են կաղալ, գիտեք ինչի համա, որովհետև մարդու մեղավոր բնությունը չի թույլ տալի, որպեսի մարդը գա ու խոնարհվի Աստծու առաջ, խոնարհության բան չկա մեղավոր մարդու բնության, այնտեղ կա հպարտություն, իսկ հպարտությունը չի թույլ տալի, որպեսի մարդը խոնարհվի, դաժե մինչև անգամ ամենակարող Աստծու առաջ է, ու դրա համար մենք տեսնում ենք, որ Աստված ամեն ձևով մեզ հնարավորություն է տալի հասկանալու, որ երբ որ ես որպես հավատացյալ վերստին ծնված չեմ, ես որպես հավատացյալ Հիսուսին չեմ ընդունել իմ կյանքի մեջ ինչպես իմ անձնական փրկիչ, երբ որ ես որպես հավատացյալ չեմ նոր մարդ չեմ դարը, նոր մարդ, որն որ լրիվ տարբերում է հին մարդուց, ես չեմ կարող ինձ ասել, որ ես Աստծու որդի եմ, որովհետև բոլորն է ստեղծված են Աստվածանով, մենք կասկած չունենք, մեր ծնողները չեն կարող մեզի ծնել, եթե Աստված չկամենար, այսինքն մեր ստեղծման
մեջը ամենակարևոր գործողությունը Աստուծ է։ Բայց միևնույն ժամանակ մենք լինելով ստեղծվածներ Աստվածանից, մենք չենք կարող լինել Աստծո զավակներ, եթե իրականում վերստին ծնված չեղնենք, եթե իրականում փոխված չլինենք։ Եվ այդ փոխված լինելը ոչ թե միայն մենք կարող ենք վկայել, այ ոնց է, ես փոխված եմ, առաջ ընդեղ էի գնում, հիմի ըստեղ եմ գալիս, առաջ մոմու սրպապատկեր էի պաշտում, հիմի չեմ պաշտում, առաջ քահանաներին էի լսում, հիմի չեմ լսում, որովհետև իրանք տեսնում եմ, թե ինչ կյանքով են ապրում ու ինչպես են խախտում Աստու խոսքը։ Եվ շատ ուրիշ բաներ, որոնք մարդը իր փոխվածությունը այդ ձևով է ասում, բայց կյանքը մնում է նույնը, կյանքը նույնն է մնում։ Մեզանից շատերը, ովքեր որ այստեղ են գտնվում, շատերը չի, ես չգիտեմ, այդպես մարդ չեմ ճանաչում, որոնք որ մարդասպաններ են, չնայած մենք կյանքում ունեցել ենք մարդասպանություն, երբ որ արհեստական վիճում են կատարել, աբորտներ են կատարել մեր կյանքի մեջ, կամ ուրիշ շատ բաներ, անպատիվ խոսքեր, հայհոյանքներ եւ ուրիշ շատ բան, որոնք Աստծո խոսքը մարդասպանության հավասար է տալիս, բայց միևնույն ժամանակ մենք ոչ մեկս ոչ ոքին չենք սպանել։ Ավելին կասեմ, այստեղ շատ մարդիկ կան, որոնք որ իրենց կյանքի մեջ իրենց ամուսնուին չեն դավաճանել, իրենք մաքուր են պահել մինչև ամուսնությունը, առանձնապես կանայք։ Ու էլի շատ բաներ, որոնք մարդու կյանքի մեջ իրան գողության հարցն է, ես հեռու եմ գողությունից, այդ պակաս ինչ որ մեկի ապրանքը գողանամ, ես չեմ գողացել իմ կյանքի մեջ, ոչ էլ կգողանամ, մինչև անգամ անհավատ ժամանակ։ Դա չի ցուցանիշը, պակասացի են լուսերն ասում են, որ մենք կարողանանք ասենք, որ մենք փոխվել ենք, մենք ընդցել այտենց էինք, մինչև հավատքի գալը։ Բայց երբ որ մարդու կյանքի մեջ փոխվում է այն ռուսերեն խոսքը, պրիորիտետը, առաջնակարգությունը, որոնք մարդուն թույլ է տալիս ցույց տալու, որ իրականում այ ես առաջ այս էի դնում առաջի տեղը, հիմի սա եմ դնում առաջի տեղը, եթե իմ կյանքի մեջ այդ փոփոխությունը չկա, եթե ես էլի շարունակում եմ առաջվա նման ապրել, գիտեսեք որ սա շատ ցավալի վիճակ է, ու մարդը խապված վիճակի մեջ է գտնում, ինքը անհավատ է, բայց իրան հավատացյալի տեղ է դնում։ Ես կարող եմ ինձի հավատացյալի տեղ դնել, գնացեք գժանություն, մեկը ասում է ես Նապոլեոն եմ, Գիտլեր եմ, ուրիշ բան, բայց խո իրականում իրանք այդպես չեն։ Երբ որ մենք կանգնենք Աստծո առաջ, նոր կերևա, թե մենք ինչ ենք մեզանից ներկայացնում։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսը, երբ որ Հովանու ավետարանում այս 10-ից մինչև 12 համարը քարոզում էր իր առաքյալի միջոցով, երրորդ տեղը, որն որ կարևորություն է տալի, տեսեք ինչ է ասում։ Հովանու առաջի գլուխ 13 համարը, Յոաննա 1-ը գլավա 13-ից, որոնք ոչ արյունից և ոչ մարմնից կամքից և ոչ Աստվածանից ծնվեցան։ Սա շատ կարևոր բան է, որպեսզի մենք կարողանանք նայել մեր կյանքի մեջ ու չնայենք էպիզոդներով, այլ նայենք լրիվ կյանքը ու տեսնենք, թե իրականում մենք ինչ ենք մեզանից ներկայացնում։ Տեսեք, մի տեղ եմ ուզում ձեզ ներկայացնել անհավատի մտածելակերպը, ու մենք նայենք մեր կյանքի մեջ, թե ոնց ենք մենք մտածում։ Գիտեք, հավատացյալի ու անհավատի մեջ տարբերությունը ինչու՞ն է, որ մեր մտածելակերպը Քրիստոսի մտքի նման է, բայց անհավատի մտածելակերպը մարմնավոր է։ Ու այդպիսի մի հավատացյալ օրերից մի օր եկավ Հիսուսի մոտ, հիշում եք, գիշերվակեսին եկավ Նիկոդիմոս անունով Հիսուսին հարցնելու, որոշ բաներ ասելու, եւ ինքը, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր հարցին ուղղակի պատասխան չտվեց, այլ ասեց, որ եթե վերստին չծնվեք, Աստծո արքայությունը չեք կարող տեսնել, Նիկոդիմոսի մոտ սկսեց մտածելու բան եղավ, ուղեղը սկսեց աշխատել, բայց ոչ թե ինչպես հոգևոր, այլ ինչպես մարմնավոր։ Տեսեք, այդ մարդը իշխան էր, այդ մարդը ուներ հնարավորություն, որպեսզի ոչ միայն ինքը լսեր, այլ նաև ուրիշներին սորսներ, ասում է, դու ես Իսրայելի ուսուցիչը, սորցնել մարդկանց, որ մարդիկ կարողանային գիտենային Աստծո խոսքը։ Ու երբ որ ինքը հնարավորություն ունեցավ մտածելու ճիշտ ձևով, նայեք ինչպես է մտածում Նիկոդիմոս, ասում է Հովանու 3-րդ գլուխ 4-րդ համարը, Իոաննա 3-ի գլավա 4-րդ սիրտ, Նիկոդիմոսը նրան ասեց, մարդը ինչպես կարող է ծնվել, որ ծերը միթե կարող է երկրորդ անգամ մոր արգադի մտնել և ծնվել։ Այս ապա հավատացյալը մտածելու բան, հավատացյալը կարող է դες մտածի, ինչպես կարող ես դու ընդհանրապես կարող ես մտնել քո մոր արգանդի մեջ, առանձնապես երբ որ մենք տեսնում ենք, որ ինքը իր վրա ասում է, որ ես ծեր եմ, հնարավոր է մեր ընդհանրապես
սա կենցանի է, չէ։ Հավատացյալը մտածում է, բայց չի մտածում հոգևորապես։ Ու գիտեք, Պողոս Առաքյալը հետաքրքիր մի բան է ասում, որն որ մեզ հասկանալի է դարձնում, որ երբ որ գալիս են մոմենտներ, սիրելի քուրիակպայներ, մենք որ հավատացյալներ ենք, երբ որ հարցեր են գալիս մեր կյանքի մեջ, որ մենք պետք է ճիշտ պատասխան տանք, աստվածաշնչային պատասխան, ինչպեսի պատասխան է դուրս գալի մեր բերանից։ Նայեք, Պողոս Առաքյալը ինչպես է բնութագրում անհավատ մարդկանց։ Առաջի Կորինթացոց 2-րդ գլուխ 14 համարը։ Շատ եմ խնդրում ու շատին լսեցեք։ Պերվա Կարինֆինը տարայ գլաչ չտիմսեցի։ Բայց շնչավոր մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում։ Չի ընդունում, նա չի ուզում ընդունել, տեսեք, որովհետև նրանք հիմարություն են նրա համար։ Եվ չի կարող ընդունել, որովհետև հոգևոր կերպով է քննվում դրա։ Ուրիշ ձևով ասենք, եթե ասենք, ռուսերեն լավ է գրված, այսյոմ նա դումաց դուխովնը, հոգևորապես պետք է մտածել դրա մասին, խորհել հոգևորապես, որ եթե մարդը անհավատ է, ինչպես կարող է հոգևորապես խորհել։ Մենք միշտ հասկանում ենք ու միշտ տեղից լսում ենք, քարոզվում է, որ մեր այսօրվա դարձնել, մեր այսօրվա հավատքի կյանքներ մեր շնորհքով չի, սիրելի քուրիախպաներ։ Սա Աստծո շնորհքն է, որ ինքը ուղարկեց Սուրբ Հոգին, ու այսօր մենք Սուրբ Հոգու առաջնորդությունով ենք որ կարող ենք անել այն, ինչ որ շատ-շատ մարդիկ չեն անում, ու չեն էլ կարող անել, որովհետև դրա համար պետք է հատուկ միտք ունենալ, Քրիստոսի միտք ունենալ։ Եթե մենք այս մոմենտներին, ինչպես Նիկոդիմոսներ, լսեց մի բան ու միանգամից սկսեց մտածել, բայց ո՞նց մտածել, որպես անհավատ։ Անհավատը միայն կարող ասել, ես ո՞նց կարող եմ նորից մտնել մորս արգանդ ու այնտեղից ծնվել։ Նայեք մեկ ուրիշ հրեայի պատասխանը, որն որ սովորած չէր, ինչպես Նիկոդիմոսը, իշխան չէր, հասարակ ձկնորս էր, որոնոր ժամանակին, ասեցած, մի տեսակ ասենք, անգրագետի մեկ էր, կարող է պատահի գրել կարդալ գիտեր, բայց Նիկոդիմոսի նման օրենք գիտենալ, քարոզել բան, իր կյանքի մեջ մենակ ձուկ բռնելը, նայեք ինչպես է բնութագրում ճշմարիտ հավատքի, ծնունդը, իսկական ծնունդը, հոգևոր ծնունդի մասին։ Առաջի Պետրոս առաջի գլուխ 23 համարը, Պերվայ Պիտրատ, Պերվայ գլավա 23-ից, վերստին ծնված լինելով ոչ թե ապականելի սերմով, այլ անապականելի սերմիցը, Աստծո կենդանի և հավիտենական խոսքով։ Ձկնորսը կարողացավ հասկանալ, իսկ այն իշխանը, դասատուն, ուսուցիչը չկարողացավ հասկանալ, ինչն էր պատճառը։ Որովհետև այդ ձկնորսը, ընդունելով Սուրբ Հոգին, ինքը դարավ Աստծո զավակ, Աստծուորդի դարավ, այդ մեծ կոչումը ընդունեց իր վրա ու իր կյանքով ապացուցեց, որ ինքը իրականում Աստծուորդի է, իսկ Նիկոդիմոսը այդ րոպեն չէ։ Մենք գիտենք, որ Նիկոդիմոսը ժամանակին, երբ որ Քրիստոսը արդեն մեռավ, ինքը բավականին մեծ գործ կատարեց, թանգագին այդ յուղը բերեց, որպեսզի նրա մարմինը օծեն, բայց միևնույն ժամանակ մենք այս էպիզոդի մեջ տեսնում ենք, որ Նիկոդիմոսը անհավատության մեջ էր։ Մենք էլ, սիրելի քուրի եղբայրներ, երբ որ մտածում ենք մեր կյանքի մասին, ինչպես ենք մտածում, սրանից է կախված մենք իրականում Աստծուորդի ենք, թե չէ։ Ամեն հարցերի մեջը, որն որ մեր կյանքի մեջը գալիս է, մենք պետք է մտածենք, մենք ինչպես ենք մտածում, ինչպես Քրիստոսն է մտածում, թե ինչպես մարդը, յուրաքանչյուր մարդը։ Նորից եմ ասում, հարցը միայն ծանոթի մասին չի, այլ շատ-շատ ուրիշ բաների մասին։ Եվ Հովանու ավետարանում մեր Տեր Հիսուս Քրիստոսը մի շատ կոնկրետ եւ հաստատ բան է ասում։ 3-րդ գլխի 6-րդ համարում, Իոաննա 3-ի գլավա 6-րդ սիր, այդ նույն Նիկոդիմոսի զրուցի ժամանակ, մարմնի ծնվածը մարմին է, եւ հոգու ծնվածը հոգի։ Ով որ մարմնից է ծնված, նա ապականված, ապականելի սերմից է ծնված, որն որ ուշ թե շուտ պետք է մեռնի։ Ու ամեն մարմնի նշանակությունը գերեզմանն է, ընդեղ դրվի ու ճիճուների փայդարնը։ Բայց հոգին, որն որ անմահ է, սիրելի քուրի եղբայր, այդ հոգին ծնված է, թե չէ, Աստվածանից, սա միայն մենք կարող ենք ասել, ես ձեր մասին չեմ կարող ասել, դուք էլ կարող եք պատահի, միայն կարող եք իմ մասին ասել, որովհետև ես արդեն քանի տարվա ծառայող եմ, բայց դա չափանիշ չի, նիպակազած եմ, գիտեք, որ ասենք, այ ինքը արդեն 20 քանի տարվա, 27 տարվա երեցա, բա ինքը նյուժելի վերսին ծնված չի։ Համոզված եղեք, որ շատ
հոգևոր ծառայողներ, շատ հոգևոր ճակետների մեջ եմ ասում, որտեղ այդպիսի հոգևոր ծառայողներ վերստին ծնված չեն, նրանք ուղղակի լավ ճարտարախոս մարդիկ են, որոնք որ կարող են Աստծո խոսքը ուսումնասիրել, կարող են Աստծո խոսքից քարոզներ տալ, լավ դասավորված ասել, բայց դա չի նշանակում, որ մարդը վերստին ծնված է։ Փոխված կյանք, նոր մարդ, սա է կարևորը, որպեսզի ամեն մարդ կարողանա հասկանա ինքը իրականում վերստին ծնված է թե չի։ Այս առաջինն է, որ Աստծո որդին պետք է փոխված մարդ լինի, վերստին ծնված մարդ, ու նա միայն նա կարող է Աստծո զավակ կոչվել։ Երկրորդ նշանը, որն որ շատ կարևոր է, ու նույնպես գրված է Հովանու ավետարանի մեջ, Հովանու թղթի մեջ, տեսեք ինչ է ասում։ Հովանու 3-րդ գլուխ առաջի համարի 2-րդ մասը։ Սրա համար աշխարհը չի ճանաչում ձեզ, որ նրանք չի ճանաչում մեզ, որ նրանք չճանաչեցին։ Այսինքն մեզ որ Աստված չի ճանաչում, միայն այն պատճառով, որ նրան չճանաչեց։ Ու հիմի ես ուզում եմ խոսալ ձեզ հետ միասին մեր աշխարհի հետ հարաբերությամբ։ Մենք իրա հետ հանդիպում ենք շաբաթը մեկ անգամ։ Ընդհանրապես բոլորս միասին շաբաթը մեկ անգամ հանդիպում ենք, կարող է մի քանի անգամ որոշ մարդիկ իրար հանդիպում են, բայց մենք միած այդ կոնկրետ ասած լինում է ամբողջ շաբաթ մեկ իրար չենք հանդիպում, միայն շաբաթը մեկ անգամ, ու այն էլ մի 2-3 ժամով։ Մենք չգիտենք ամեն մեկս ինչ կյանքով ենք ապրում աշխարհում, չգիտենք, բայց մի բան գիտենք, սիրելի քուր եղբայրներ, որ գիտե Աստված, որ ամենակարող է ու նրանից ոչ մի բան չի թաքնվի, ու գիտենք մենք բոլորս։ Ու այստեղ արդեն մենք քննարկում ենք ոչ թե ես քննարկում եմ ձեր կյանքը, դուք իմ կյանքը, այլ ես իմ կյանքն եմ քննարկում ու նայում եմ, թե ես ինչպիսի աստուորդի եմ, ելնելով այն բանից, թե ինչ հարաբերության մեջ եմ գտնում աշխարհի հետ։ Ինչ հարաբերության մեջ։ Ես աշխարհից սիրված կամ աշխարհին սիրող մարդ եմ, թե ընդհակառակը, աշխարհի կողմից հալածված ու չսիրված մարդ եմ։ Եթե ես աշխարհից սիրված ու աշխարհի կողմից ընդունված մարդ եմ, ես անհավատ եմ։ Հիմա կասեք, ինչ ես խոսում, դա այնպես բան ոնց կարելի ասել։ Ես չեմ ասում, եկեք հիմա կարդամ Աստծո խոսքից, թող ինքը Քրիստոս խոսա, ու ինքը Քրիստոսն էլ ասի այս ամեն ինչը։ Հովանու 15-րդ գլուխ 18-19 համարները, խնդրում եմ ուշադիր լսեցեք։ Հովանու 15-րդ գլուխ 18-19 համարները։ Եթե աշխարհը ձեզ ատում է, գիտեցեք, որ ին ձեզանից առաջ է ատել։ Եթե այս աշխարհից լինեիք, ուշադիր լսեցեք, ապա աշխարհը իրանը կսիրեր, բայց որովհետև աշխարհից չեք, այլ ես ձեզ ընտրեցի աշխարհից, նրա համար աշխարհը ատում է ձեզ։ Հետաքրքիր է, նորից եմ ասում, մեր հարաբերությունը աշխարհի հետ ինչպիսին է։ Շատ անգամ մենք մեկս մեկիս մասին չգիտենք, ու մի անգամ, երբ որ բացվում է ինչ որ մի հատ տհաճ երևույթներ, զարմանում ենք ու ասում ենք, ոնց կարող է այդ բանը լինել։ Ես հիշում եմ առաջի անգամ, երբ որ մենք այնտեղ այդ Աֆրիկայում Գարեգենց եկեղեցում գնացինք, այնտեղ երկու տարբեր եկեղեցիների քույրերը իրար հանդիպեցին, ու բարև, ոնց ես, ինչ ես, ասում է, դու էլ ես եկեղեցու անդամ, այն քույրը մեր եկեղեցու քրոջը հարցնում է, դու էլ ես հավատացյալ, հա, բա ինչ եմ ասում, բա որ հավատացյալ չեղնե, այստեղ ինչ գործ ունեի, զարմացավ, գիտեք, ու երբ որ ես իրան հարցեցի, ինչի ես զարմանում, ինչ է վանկա, ասում է, տարիներ իրար հետ աշխատել ենք, տարիներ իրար հետ աշխատել ենք, մի անգամ չի եղել, որ այդ մարդը վկայի Քրիստոսի մասին, ապրում է հավատացյալի կյանքով, բայց ամաչումը, հանգած ինչ կասեն իմ մասին, որ ես ասեմ այնտեղ ինչ-որ բապտիստների մոտ եմ գնում, կսկսեն ծիծաղել վրայս, ես իմ էլի ինչ կեղնի, այդ քույրը, որն որ ինձ ասեց այդ բանը, ինքը ակտիվ վկայողներից մեկն էր, այդ մյուս քույրը, որն որ մեր եկեղեցումն էր, չէ, ինքը իր աչքով տեսնում էր, թե ինչպես է այդ քույրը պաստայանի վկայում Քրիստոսի մասին, միշտ վկայում Քրիստոսի մասին, ու ոչ մի բան չի եղնում իր հետ, հարգանքը մնում է հարգանք, բայց ինքը իր մեջ պատկերացում ունի, որ ինքը, գիտեք, այդ անհավատությունը, որն որ մարդու մեջ մտնում է ու դնում է բուն, մի հատ հայտնի քարոզիչը ասում, ուշադիր լսեցեք, անհավատությունը նման է մոլախոտի,
Մոլախոտը գիտեք ինչ է, չէ՞, սառնյակ։ Որն որ ասում է, որը չեք ցանում, բայց ինքը իրան մեծանում է ու ինչքան ուզում է հանեք, ինչքան ուզում է վերացնեք, մեկը էլի կդուրս գա, կամ ինչ որ մի փոքր սերմ կմնա ու կդուրս գա, կամ քամին կբերի։ Անհավատությունը մոլախոտ է, որն որ մեր կյանքի մեջ միշտ ներկա է, ինչ որ մի բան բերում է մեր կյանքի մեջ։ Ու մենք մտածելով, որ այ արդեն ես ապաշխարած մկրտված եմ, ինչ անհավատի մասին եք խոսքը, այս շատ մոլորված վիճակ է, սիրելի քուր եղբայր։ Նայեցեք եղբայր, հանգարց անհավատության չար սիրտ չլինի ձեր մեջ։ Հանգարց, եղբայրի մասին է խոսում, բայց անհավատությունը կա նրանց մեջ, ու մենք մտածում ենք դրա մասին, այսօր շատ տարածված է քրիստոնյություն, որն որ մակերեսային կամ նոմինալ քրիստոնյություն, որտեղ որ մարդիկ ավելի իրանց մարմնի մասին են մտածում, բարկավաճություն, փող տվեք, փող կստանաք, ես իմ աղոտ կարեք, ամեն ինչ կդրստվի, եթե հիվանդ եք, ուրեմն դուք լավ հավատք չունեք, եւ շատ ուրիշ բաներ, որն որ քարոզվում է ու ամենտեղ մարմինն է առաջի տեղը, հոգին ոնց որ երկրորդ պլանի մեջ է գնում, մարմինը առաջի տեղն է, ու իրանք հոգևորականներ են կոչում, եկեղեցիները տասնյակ հազարավոր մատկանցից բաղկացած են, ո՜, տես ես ինչ մեծ եկեղեցի եմ, իսկ դուք ընդեղ ինչ-որ փոքր եկեղեցի, 50-60 հոգեանոց եկեղեցի, այդ տեսեք ինչքան մեծ գործ են կատարում, մարդիկ գալիս են, հա կգան, բայց ինչ կանեն, եթե դու նրանց մարմինների համար խոստացած բաներ ես ասում, որ եթե գաս մեր մոտ բժշկվես, փող կունենաս, ամեն ինչ կանես, ո՞վ չի գա, որ մի անհավատ կամ անաստված մարդը չի գա այդ ձևի ասումը, որն որ փող է բաժանում, բայց որ ընդեղ փող չկա, ընդեղ կա միայն հոգևորը, միայն հավիտենական կյանք մտնելու քարոշչությունը, ավետարան կա ընդեղ, ո՞վ է ուզում ընդեղ գնալ, ինչի պետք է ինձի աստված, եթե գրպանումս կա կոպեկ փող չունեմ, ինչի պետք է ինձի աստված, եթե ես վատ առողջ չեմ, ինչի պետք է աստված, եթե ապրում եմ մի երկրի մեջ, որտեղ որ հազիվ ծերը ծերին եմ հասցնում, ինչի աստված ինձի ամերիկայում կամ եվրոպական երկրում չծնեց, կամ գոնե չտարավ ինձի ընդեղ, էլի շարունակում մեզ Վրաստանի մեջ ապրել, որ օրեցօր ավելի դժվարանում է կյանքը, ինչի, բա փող պետք չունենամ, բա ուր է աստված, բայց հոգևոր մարդը, ապրելով այս կյանքի մեջ, հետո գիտեք, երբ որ այդպես ձևի մարդիկ, մարդկացով լցված եկեղեցիները, որտեղ որ աշխարհասիրություն կա, երբ որ աշխարհը ներս է թափանցում այդպիսի եկեղեցիներում, եկեղեցին արդեն Քրիստոսի եկեղեցի չի կարող կոչվել, եթե մարդը, որն որ ցանկություն ունի գալու եկեղեցի ֆիզիկական բան ստանալու համար, ու նրա համար հոգևորը ոչ մի նշանակություն չունի, այդ եկեղեցին կարող է պատահի ինչ-որ եկեղեցի կոչվի, որովհետև դուք լավ գիտեք, որ այսօր սատանայի եկեղեցի է գոյություն ունի, եկեղեցի դուք գիտեք ինչ է, չէ, մարդկանցից հավաքված խումբ, որն որ կարող է Աստված փառավորի, եւ շատ հնարավոր է, որ կարող է սատանային փառավորի, այդպիսի սատանայապաշտ եկեղեցիները կան, դժվար էր ժամանակ, դուք ընդեղ կային, անձրև էր գալի, հետո այդ տանիքը մի քիչ ցածր էր, ժեշտից էր, խփում էր անձրևը, ձենը բան էր, մենք մի անգամ կանգնեցնում էինք ծառայությունը, մինչև անձրևը կամացանար, ես երբ որ քարոզում եմ, ես չնկատեցի ընդեղ, որ մեր այդ հավաքույթի տեղից մի քիչ ընկով, ընդեղ մախալ էր դրած, խորոված էին շինում, մի հատ երիտասարդ մեկը, միջին ասակի մեկը, նստած ուշադիր լսում էր մեզի, երևի հասկացավ, որ մենք եկեղեցի ենք, թեկուզ ավանդական եկեղեցի չէ, կահանաչ կար, միրուկավոր կամ ուրիշ շատ բաներ, ինչ որ ավանդական եկեղեցում, բայց մենք եկեղեցի ենք, որտեղ որ Քրիստոսն է քարոզում, ուզում եմ ես ձեզ նայել, ձեզ հետ միասին նայել ոչ թե մեր աչքերով, որ մենք մեր մասին խոր մեծ կարծիքներ ունենք, որ մենք հավատացյալներ ենք, ուզում եմ այն անհավատի աչքերով նայենք մենք մեզի, որ մենք պատկերացում ունենանք, թե ինչպես կարող է մարդը սխալվի ու անհավատություն բացահայտի, եթե մինչև անգամ ինքը հավատացյալ եկեղեցի լինի, նայեք պաշտամունքը վերջացավ, դե մենք մենակ պաշտամունքի համար չենք գնացել, եթե գնացել ենք, մենակ ստեղ ենք, ու սկսվեց մեր հանգիստը, որտեղ որ կար նվակ եւ ուրիշ շատ բաներ, ու այդ նվակի ժամանակ, երբ որ մենք աշխարհային նվակներ էին նվակում ընդեղ, ու պարում էին ընդեղ աղջիկը, ես ոչ մի հակարակություն չունեմ պարելու,
բայց այն խոսքերը ինչերով լսում էր, ես նորից եմ ասում, ես հիմա իմ աչքերով չեմ նայում, այն անհավատի աչքերով նայում։ Երբ որ այդ մարդը նայեց, հա Քրիստոս քարոզեցին, անհավատության մասին ենք խոսում, որ այ հավատացյալները սենց պետք է անեն, սենց պետք է անեն, իվ դրուք ժողովը վերջացավ մի հատ երկ, որտեղ որ շատ բաներ, աշխարհային բաները, սխալ գաղափարներ, սխալ խոսքեր ու այդ խոսքերի շուրջը տաշտուշի։ Դե ուրիշներն էլ են պարում, իչ մենք էլ չպարենք, մենք էլ չցույց տանք, որ ինչ-որ մի բան թափ տալու բան ունենք մեզի։ Սկսեցին պարելը, երկերը, պարելը ուրիշ բանա, երկը, այն երկը, որն որ երկում էր, եթե մենք ուշադրություն չենք դարձնում, ինչ խոսքեր են այնտեղից դուրս գալի, ու այն անհավատը պատկերացեք նայումը։ Քրիստոս քարոզեցին, հետո մի այնպիսի գրեհիկ խոսքերով երկերի տակը պարում էին, որ չհասկացա, դա քրիստոնյություն է։ Խնդրում եմ ինձ այն չնեղանաք, բայց սա շատ կարևոր է, որպեսզի մենք ոչ թե միայն կոչվենք, այն ցույց տանք մարդկանց, որ մենք իրականում քրիստոնյա ենք։ Պարեք, երկեք, ամեն ինչ արեք, բայց չափավոր ու ամեն ինչ այնպես եղնի, ինչպես որ Աստված է ուզում, եւ ոչ թե ինչպես մենք մի անգամ թուլանում ենք, ինչ այս իրանք չունեմ, ինձ մի քիչ ռուսերենով ասում են «Ռասլաբիցը»։ Իրանք չունեմ, երբ չեմ գնում ինչ-որ կեղտոտ բաներ անում։ Չէ, «Ռասլաբլյայուս»։ Ու շատ անգամ դու ինչ, հետո ինչ, մի անգամ մի երկու երեք հատ նակոլկա խփեմ, դաջվածություն հայերեն ասում են, ինչ կա որ ինչ, դրանով իմ հավատքս կբանելի, չէ որ մեր ներսի, թող Աստված ինձ իմ սիրտն է նայում, չի նայում իմ մարմինս, այ մի անգամ աշխարհային նման հակնեմ, հետո ինչ, գլավնի սիրտս, գլխավորը սիրտ, ինչ վիճակի մեջ է Աստված, բայց հիշում եք չէ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինչ ասաց։ Ասում են ներսի մարդու ծերումն է, թե դուրսը մարդը ինչ վիճակի մեջ է։ Փարիսեցիներին վայ, վայ, վայ ասեց, ինչի համար սիրելի քուր եղբայրներ։ Փարիսեցիները ասեց, վայ դրա համար, որ փարիսեցիները դրսից երևում էին հավատացյալ, բայց ներսևանց լիքն էին մեռելների ոսկորներով։ Հիշում եք, չէ՞, գերեզմանի նման եք ասում։ Եթե ներսի մարդը ճիշտ վիճակի մեջ չի, դուրսը անպայման սխալ կեղնի, բայց եթե ներսի մասը ճիշտ վիճակի մեջ չի, ինձ պետք չի ասել, քույրեր կամ եղբայրներ, մի հակեք գայթակղության, ուրիշներին գայթակղեցնելու համար, մի քիչ պարկեշտություն հակեք, պետք չի ինձ ասել, դուք ինքներդ կհասկանաք, որ իրականում պետք է ընեց հակնել, որ դիմացի գտնվող տղամարդը ինձի նայելով չցանկանա ինձի, իմ տեղերը տեսնելով, այն մասերը տեսնելով, որն որ միայն իմ ամուսինը կարող է տեսնել, կամ թակարակը, տղամարդը, իմ վարվելակերպը այնպես պետք է լինի, որ մարդիկ չասեն, «Էս ինչ կեղտոտ մարդը, էս ինչ էր անում»։ Սա հավատացյալ, հա՞։ Ամեն ինչ պետք է չափավոր լինի, որովհետև նայեք աշխ բանը, նույն Հովանես, այսօր մենք Հովանես Արաքյալի շուրջն ենք պտուտ գալիս, եւ ինքը շատ լավ բաներ է խոսացել, այսինքն տեղեր կա, որ ինքը Քրիստոսի խոսքերն է ներկայացնում, տեղեր կա ինքն է ասում, այ հիմի ինչ որ պետք է խոսամ, ինքն է ասում, բայց Սուրբ Հոգով լցված, առաջի Հովանու երկրորդ գլուխ, մենք կարդում ենք 15-17 համարները, խնդրում եմ ուշադիր լսեցեք, առաջի Հովանու երկրորդ գլուխ 15-17 համարները. «Մի սիրեք աշխարհը եւ ոչ էլ այն, որ աշխարհի մեջ է։ Եթե մեկը աշխարհը սիրե, հոր սերը նրանում չէ, որտեղ ամեն ինչ որ աշխարհումն է, մարմնի ցանկությունը, աչքերի ցանկությունը եւ այս կյանքի ամբարտավանությունը հորիցը չէ, ժողովուրդ, այլ աշխարհիցն է, եւ աշխարհը անցնում է եւ նրա ցանկություններն էլ, բայց Աստծո կամքը անողը մնում է հավիտենական»։ Ես մի էպիզոդ ասեցի, որտեղ որ մենք գտնվում էինք բոլորս միասին, որտեղ որ կարող ենք մեկս մեկիս հանդիմանալ, եթե պետք է անենք, ասել որ ժողովուրդ, այտենց չի կարել, բայց ինչքան է լինում, երբ որ մենք առանձին ենք աշխարհի մեջ, քեֆերին ենք գնում, հարսանիքին ենք գնում, ես իմ էլ ուրիշ բաների ենք գնում, զբոսնելու ենք գնում, ինչքան հեշտ է, չէ, ես շատ եմ լսել ու մենք էլ տեսել եմ, որ քրիստոնյան գնում է ծովապ, հա հասկանալի է, մենք այն բան չենք, ինձևի կասերատիվի վիճակի չենք, որ մուսուլմանների նման ասենց չալմեկով մտնենք լողանալու, հա կուպարնիկ գոյություն ունի, բայց ինչի պետք է այդ կուպարնիկով նկարվել ու ամբողջ աշխարհով մեկ ուղարկել, ժողովուրդ, տեսեք թե ես ինչ որ ֆորմ եք ունեմ, ու նայում են ասում, ո քրիստոնյա, դες կիսամերկ
իրա ոչ թե ինքը ծողում կիսամեր կանդեղ բոլորն էլ, այլ ինքը իրա կիսամերկությունը ցույց է տալի աշխարհում մեկ։ Ցավը իհարկե, բայց Աստված հիշեցնում է մի կարևոր բան։ Սիրել աշխարհը դա չի նշանակում, որ աշխարհի նման կեղտոտ կյանքով ապրել։ Մենք շատ անգամ գիտեք ինչ պատկերացում ունենք, եթե մարդը անհավատ է, ուրեմն նրա գլխավոր գործողությունը մեղք գործելն է։ Հիշեք ժողովուրդ մեր կյանքը, մինչև որ մենք հավատացյալ գալու, մենք ինչա, ընդ կեղտոտ կյանքով ենք ապրում, որ մենակ մեր նպատակը մեղք գործելն է, չէ, մենք բարոյական ճիշտ կյանքով ենք ապրում, գոնե ես իմ մասին կարող եմ ասել, ցգտում է ամեն ինչ անել, որ իմ մասին վատ կարծիքներ չունենա այն մարդկանց կողմից։ Բայց միևնույն ժամանակ իմ գլխավոր նպատակը ոչ թե Աստված էր, այլ իմ կյանքը, մարմնից մարմնավոր կյանքը, որտեղ որ ես կարող էի իմ ուզածը անել, թեկուզև չափավոր, բայց իմ ուզածը անել, ու ես չէի ամաչում մեկին, մեկի առաջ, որ մարդը ասեր, դե դու ինչ հավատացյալ ես, ես հավատացել եմ այնպիսի, ինչպիսի որ բոլորն էին, աշխարհի բոլոր մարդիկ էլ իմ նման էին, ու դրա համար ոչ չէր կարող ինձի հանդիմանել, որ դու այդ հավատացյալ լինելով, այդ ոնց ես դու քեզի պահում։ Բայց երբ որ ես հավատացյալ դարա ու մի անգամ բարկանալով ավելորդ խոսքեր էի ասում, գիտեք ինչ ռեակցիա էր այն հավատացյալ կոչված մարդուց կողմից, դու հավատացյալ ես, դու իրանք ունես ձեր բան խոսալու։ Մի անգամից ռեակցիան փոխվեց, ես էլ նրանցը չեմ, ինչպես Քրիստոսը ասեց, ասում է, եթե դուք նրանցը լինեիք, ձեզի կսիրեին, էլ նրանցը չեմ, ու դրա ամեն հաուչեի վրա իրանք կարող են մատ թափտալ ինձ ու ասել, ու շատ լավ են ասում, որ ասում են, որտեղ եթե ինչ որ միտեղ ես սխալվեցի ու այդ սխալի մեջ սկսեցի քայլելը, ես կամաց նվանում եմ նրանց, հավատացեք, որ նրանք կսկսեն սիրել ինձի, բայց կարող լինել, չեմ կարող լինել, որտեղ Աստծո որդի լինելու առանձնահատկությունը նրանում է, որ մենք ձգտում ենք Քրիստոսին նմանվել։ Դուք պատկերացրեք, Քրիստոսը հարսանեկի ժամանակ դուրս եկավ ու այն եսի ինչ որ ձերքերով թափտալով սկսեց, պատկերացնում եք այդպես բան։ Իրա մարմինը ցենց շարժելով, պատկերացնում եք, կներեք, ես հիմա ցույց եմ տալի, բայց պատկերացնում եք Քրիստոսը այդպես բան ունի։ Ես պատկերացնում եմ Քրիստոսը պարկեշտությամբ նստած, ճիշտ է, կարող է պատահի խմում էր, ինչպես գրված է, մարդու որդին եկավ, ուտում էր, խմում էր, ասին դև կա նրա մեջ, Հովանեսի մասին նույնպես էին ասում, բայց ինքը չէր ուտում, խմում։ Քրիստոսի մասին այն, երբ որ մի բան ենք անում, երբ որ մի մուզիկա ենք լսում, կամ ես ինչ որ մի բան ենք նայում, կամ ես ինչ որ մի բան ենք անում, մի անգամ մտածենք, ես Քրիստոսի որդին եմ, ես Աստծո որդին եմ, Քրիստոսը եթե հանգած այդ բանը աներ, ինքը այդպես կաներ, ոնց որ ես եմ անում։ Այդ չափանիշը նրանումն է կայանում, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մենք նմանվում ենք Քրիստոսին, ու դրանով ենք մենք տարբերում անհավատ աշխարհից, չէ՞ որ անհավատ աշխարհը, ինչպես հավատացյալները, ցավոք սրտին մեղք են գործում։ Մի անգամ այս ռասլաբլենի, այս մի քիչ իրան ազատ զգալը շատ վատ հետևանքի կարող է բերել, գիտեք, լսեք, առակած գրքի մեջ մի հատ տեղ եմ ուզում կարդալ, որ կարող ենք մի քիչ ուրիշ ձևի էլ ասել, կարծեմ, որ Աստված չի հակարակվի դրան, առակած 6-րդ գլուխ 10-11 համարը, ընդրում եմ ուշադրել սծեք, Պրիչի 6-րդ գլավա 10-11 սիխի, մի քիչ քուն, մի քիչ ննջել, մի քիչ էլ ձերկ ձերկի դնել, պարկել, այն ժամանակ քո աղքատությունը ճանապարհի պես կգա ներողություն, ճանապարհորդի պես կգա և քո կարոտությունը սպարազինյալ մարդու պես։ Արեք մի քիչ ուրիշ ձևի ասենք, մի քիչ ազատություն, մի քիչ էս, մի քիչ էն, այն ինչ կա, մի քիչ կպարեմ, էլի, թափտամ ինձի, հետո ինչ, ես կոն պիս բան չեմ անում, մի երկու իրակատ նակոլ կա, ես իմ էլի ինչ-որ ուրիշ բան, մի քիչ կարճ կհակնեմ, ուրիշներ, մի քիչ, քիչ, էլի, շատ չէ, այն աշխարհի նման չէ, ու ասում է անհավատությունը կգա քու մեջ, անսպասելի կգա անհավատությունը, գիտեք ոնց կգա, դու էլի քեզի կկոչես հավատացյալ, դու էլի եկեղեցու անդամ կեղնես, քեզի ոչոք դուս չի անի դրա պատճառով, որ դու կարճ ես հակե կամ մի հատ նակոլ կա ես խպե կամ ես իմ, ընդեղ քեզի թապես տվե,
կեղտոտ նվակի մեջը, բայց Աստված մեզ հիշեցնում է, որ այդ անհավատությունը երբ որ կգա, դա չի գա քո աչքերով, կգա անհավատի աչքերով։ Ես նորից եմ ասում, երբ որ այն անհավատ մարդը նայում էր, լսում էր, թե ինչ ենք խոսում, հետո նայեց, թե ինչ ենք անում, ես կարծում եմ, որ նրա մոտ մի քիչ շոկ կառաջանար։ Ահա, այս մարդիկ Քրիստոս են կարծում, հետո իրենց ազատ են զգում, ու անում են այն, ինչ որ կարող է պատահի, պետք է չանեն։ Այս բաները, որոնք մեր կյանքի մեջ կա, քիչ-քիչ է աղնում։ Քիչ-քիչ, այս քիչ ընդեղից, մի հատ մեծ բան է ստացվում, որից մեր պատկերը որպես քրիստոնյա, որպես Աստծո որդու պատկերը կորչում է, ու մենք դառնում ենք անհավատ։ Անհավատ, անհավատների աչքի առաջը, անհավատ Աստծո առաջը։ Ու սա ցավ է։ Երբ որ մարդը, հիշում եք հայտնության գրքի մեջ, ասում է, «Օհ, եթե դու սառը լիներ կամ տաք, բայց քանի որ դու գաղջ ես, գոլ, ես քեզ կփոխեմ իմ բերանից»։ Այս սա Աստծո խոսքն է, սա ես չեմ ասում, ու արեք նայենք ամեն մեկս։ Այս սեղանի ֆոնի տակը նայենք մեզի, ու մենք մի քիչ դրստվենք, եթե ինչ-որ մի տեղ ծարված ենք, մի քիչ շտկվենք, եթե մի քիչ մեզի ազատ ենք զգում, շտկվենք, լրջանանք ու կարողանանք լուրջ առաջնորդվել, որ Աստված փառավորվի մեր և մեր միջոցով։ Տեր օրհնի բոլորիս, ամեն։